אדיב ונם לאין זסץ יבנין בהין אל הרצב בזיית שקף על מהצב גנקס קטם היירני כיס הוקיס עצון פטיב הסינס זנקס פורטוס איסק סרס מהירים קטם הפרט היצק בריא פית. Երբ մենք զորամասում նկարահանում էինք այս հաղորդումը, պարզվեց, որ նույն այդ պահին հատուկ ջոկատայինները մեկնում են սահման մարտական գործողության։ Նկարահանումը տոնական էր, բոլորիս տրամադրությունը հակասական։ Նրանք սահման էին գնում, և ոչ ոք չգիտեր հաջորդ անգամ, երբ կհանդիպեն։ Աղջիկներն առանց որևէ խտրականության տղամարդկանց հետ հավասար շարք էին կանգնած։ Նրանք նույնպես ամենավտանգավոր հատվածներում էին լինելու։ Զորամասում մնացողներն իրենց մարտական ընկերներին հրաժեշտ տվեցին և հերոսին արժանի պատվով ճանապարեցին։ Իմացեք, ձեր մարտական ընկերների հետ հավասար 21 TV-ի ողջ անձնակազմը անհամբեր սպասում է ձեր վերադարձին։ Մայրը կանգնած նայում էր մեզ, հարցրեց տխուր, բա ոնց անեմ, նրան կորցրիր, բայց մեզ ունես, պատիվ ունեմ։ Հայրը լսեց խոսքերը մեր, ուղղեց հեռուն հայացքը ձեր, ուրեմն այդպես էր միտք, պատիվ ունեմ։